Երեկո Armenia TV բոլոր հեռուստադիտողներին դուք դիտում եք Զանգիր ասեմ ես Գրիգն եմ իսկ այսօր իմ մոտ աղավարում է կրկին շատ սիրված արտիստ Գրիգորի Եսայանը բարի երեկո Բարի Գրիգ Ես առանձնահատուկ հուզմունքով եմ քո հետ զրուցում որովհետև դու մի մարդ ես որ քո անուն ազգանունի մեջ միաձուլել ես իմ անունը ու կնոջս ազգանունը Լավ է Սենց մի քիչ լարված եմ էլի Գրիգ Եսայան Այո Մինչարս մենք կարող է բարեկամ լինենք գիտես Մենք չէ դուք եւ կինս երևի Դե դու էլ արդեն հա էլի Կնոջդ կողմից մենք կարող բարեկամ լինենք ճիշտ է լավ Եսայանները քիչ են Գրիգորյանները շատ են, Մարգարյանները շատ, Պետրոսյան շատ կբեր, Եսայանները քիչ են։ Քանի որ քիչ են, կարող է մենք բարեկամ ենք։ Կուր կոլեկտիվ եք, էլի Եսայանները։ Ո՞նց ես քեզ զգում։ Ես շատ լավ եմ զգում։ Ես մեծ բան եմ ուզում հարցնեմ, որպես քանի որ ես միշտ իմ անունը ունեցող մարդկանց այդ հարցը տալիս եմ, հետաքրքիր է քեզ օրինակ ընկերական շրջապատում ավելի կրճատ ինչ ձև են անվանում։ Այս ինչ լավ հարց է։ Փոքր վաղ Даже, ասենք, գիգոլ են ասել։ Գիգոլ։ Գիգոլ։ Հա։ Ոնց թե գիգոլը ինչ։ Չգիտեմ, ինչ կապ ունի գիգոլը Գրիգորի հետ, բայց գիգոլ ասել։ Անունի հետ է կապ չունի, ստում է գիգոլը։ Չէ, գիգոլ։ Ուրիշ Գրիգորն էլ էր, Գրիգոր եղել է, որ գիգոլ են ասել, երևի ասել։ Մեր գյուղում։ Հետո Գրիգ Եզել են երևի ասել։ Ինձ ասում։ Բայց անձնագրով Գրիգորի է, թե Գրիգոր։ Անձնագրով ես եղել եմ Գրիգորի։ Անձնագրով չէ, ծննդական։ Հետո որ անձնագիր եմ ստացել, ես սարքել եմ Գրիգոր։ Բայց Գրիգորել մնացել եմ։ Գրիգորել մնացես։ Շատ լավ ուրեմն։ Ես ուղղակի ճշտվում եմ, ոնց որ անունների հետ կապված մանրամասներ։ Ինչ կա չկա քո հեռախոսի մեջ։ Ես Գրիգոր եմ անձնագրով։ Հիմա ես եմ Գրիգոր։ Դեռ ուրեմն, շատ լավ։ Մենք ես տալիս ենք 5 հարց։ Մեզ ընդհանրապես չի հետաքրքրում դու գիտես պատասխանը թե չէ, կարևորը իմանա այն մարդը, ում կոնտակտը կա քո հեռախոսային գրքույկի մեջ։ Այդ պետք է շուտ ասեիք, է։ Բա, թե չէ։ Մարդկանց պատրաստ է։ Չէ, բա, այդ անհամբան կստացվեր։ Ուրեմն, ամեն հարցի համար դու ունես 60 վայրկյան։ 60 վայրկյանի ընթացքում պետք է զանգեմ։ Հա, 60 վայրկյան պետք է խոսես ինչ-որ կոնտակտի մարդու հետ։ Վերցնելուց հետո։ Վերցնելուց հետո։ Եթե պատասխանում են ճիշտ, անցնում ենք առաջ։ Եթե պատասխանում են սխալ, 10 վայրկյան պակասում է ու դեռ շարունակում է մնալ նույն հարցը։ Հա, մինչև պատասխանը գտնենք։ Իսկ դու արդեն པարզ է, մինչև սկսել է, քանի որ ամառային շոկ երեկոներ են, ես ուզում եմ քեզ հյուրասիրեմ մեր գործընկերոջ, այո, իհարկե, Royal Armenia-ի կողմից այս սառը թեյը, մի վայրկյան։ Որպեսզի այդ թեժ մթնոլորտը, որը որ լինելու է վայրկյաններ անց, քիչ ավելի սենց իսկական ժամանակ լայցոտ դառնա, էլի ոնց որ Գրիգ ջան։ Խմենք թե հետո։ Ինչ։ Խմենք։ Իհարկե։ Մերսի ցավ։ Քո կոնտակտների կենացը։ Մենք սկսում ենք փորփրել Գրիգորի Եսայանի հեռախոսը։ Առաջին հարցին ենք անցնում, ես նաև ուզում եմ ասել, որ կա մեր հաղորդման կանոններով նախատեսված պատիժ, եթե հաղթում եմ ես, պատժում ես դու, եթե հաղթում ես դու, պատժում եմ ես, այս անգամ անկեղծ ես էլ չգիտեմ պատիժը, երկուսից համար անակնկալ է լինելու, վերջում ասելու են։ Լավ։ Ուրեմն, առաջին հարցը հնչում է այսպես. Ինչ արտահայտություն է անում Արնոլդ Շվարցնեգերի հերոսը Սարած T1000 ռոբոտին կրակելուց առաջ։ Հայտնի ֆիլմերից մեկում։ Տեսել ես Տերմինատոր։ Բեկը հաստատ չի, չէ՞, Չգիտեմ, ես ինչ իրավունք ունեմ պատասխանել։ Հիմա պետք է զանգեմ, թե ես եմ պատասխանում։ Ես առաջարկում դու հիմա բացես կոնտակտները 10-ից, միասին ման գանք։ Ման գանք։ Ինչ եմ բացում։ Բա կոնտակտները քո։ Կոնտակտները։ Գնաց, օրինակ Կարող է իմանալ այս հարցի պատասխանը Արման Կոսմոս։ Դժվար։ Իսկ ո՞ր։ Կոսմոս։ Իմիջիալս հետարքից պատմությունա։ Այս կոսմոսը Արմանը կոսմոսի աղբերն է։ Կոսմոսը ես չէի հավատում, որ անունը կոսմոս ասի, բա քո իսկական անունը ինչ ասեց կոսմոս։ Լուրջ։ Ես էլ ասի լուրջ, բայց հայրենի տես է։ Պասպորտում հայրենի տես է։ Հանեց գրածա Կոսմոս Լևոնովիչ։
Բայց դժվար ինքը իմանա, որովհետև անհամանալի Արմանը իրանք սանտեխնիկայով են զբաղվում։ Իսկ գուցե պատասխան իմանա Ավրամ Ռուսոն։ Կարա իմանա Ավրամ Ռուսոն։ Զանգենք մի հատ տնենք, ո՞նց է։ Զանգենք։ Չէ, լուրջ զանգենք Ավրամ Ռուսոին։ Բայց բացատրես օրինակ համար ինչ է։ Բայց պետք է երկու սիմ կա ունեն, պետք է ռուսականով զանգենք, որ ինքը ճանաչի։ Մեջն է ռուսականը, թե չէ։ Հա, դա։ Փորձենք զանգենք։ Փորձենք, բայց ինքը չեմ անում, հիմա Ամերիկայի թեստ է, եթե Ամերիկա քնած է ինքը։ Զանգում ենք Ավրահամ Ռուսոին։ Մի րոպե, զանգում ենք։ Դնում ենք բարձախոս։ Դնում ենք բարձախոս։ Բայց միկրոֆոնը մոտ ենք բան, բայց պետք է այս հարցից թվում է ռուսերեն տակ իրան։ Թե հայրեն հասկանում, հա։ Հա։ Всё, ես չգիտեի։ Привет։ Չվերցրեց Ռուսոն։ Հարցպես հետա զանգելու հետո մյուս։ Ոչինչ։ Թող զանգի, մենք Ելում ենք զանգում։ Զուր շարունակենք կոնտակտները։ Ահա, կոնտակտ։ Ահա։ Կարող է, եկեք զանգենք օրինակ համար Aikido-նով, հա։ Aikido։ Տենց բան պետք է չլինի իմ թերախոսի մեջ։ Aikido։ Դու չես զգացել ոնց ես գնում Aikido-ի պարապմունքների։ Չէ, երևի ուզում եմ գրել, ուզում եմ գրել ավո երկիչ էլ։ Երևի ուզում եմ գրել ինչ որ հայկո բան, տենց։ Չէ, դու թե հայկո Aikido։ Aikido-ի կապ չունեմ ես։ Ալբերտինո Զուբ։ Ինչ է, իտալացի ատամնաբույժ է։ Ճիշտ է ասել, ատամնաբույժ է։ Բայց Ալբերտինո։ Ալբերտինո, ես իրան տենց եմ անվանում, ինքը Աբոյ է, էլի Ալբերտ է։ Որպեսզի ինքը ճիշտ ես անվանում քո կոնտակտներում։ Իմ աչքերում ավելի տենց բան է, Ալբերտինո է, էլի։ Okay։ Աբոյ էլ կա, բայց դե Աբոն շաշլիկ խորովածանով է, էլի։ Բայց այն ինչ ես ասում, հայկ։ Ահա։ Ասում ես Aikido։ Ես տալիս եմ հեռախոսը քեզ։ Երկհանի զանգենք։ Երկհան, ով է նա։ Ռաֆի Ալթունյանը։ Ռաֆի Ալթունյան։ Զանգենք։ Հաստատ կվերցնի, ես իրան պետք եմ այսօր։ Դες պետքական, հա, դա նայած։ Հասկացանք։ Հա, ջան, շատ արագ էր։ Բավոր ասում էի։ Ախպերես։ Ուրեմն ես ժամանակս քիչ է, նայի, մի հատ հարց։ Ինչ արտահայտություն է անում Արնոլդ Շվարցենեգերի հերոսը Սառած, ինչ? Սառած? Դե 1000 ռոբոտին կրակելուց առաջ։ Դու իմանաս, էլի։ Ժամանակը 60 վայրկյան է, նայի։ Հասկացա, բայց չեմ կարող ասել։ Չեմ հիշի։ Էլ ոչ մեկ չի մեկալում հեռախոսից։ Արագ նայի։ Արագ նայի կամպյուտերով։ Տերմինատորն է, էլի, տերմինատորը։ Բացա, ինտերնետը բացա, արագ նայի։ Նայելու է կինոծերից է լուրջ։ Բայց ինչ ես նայում։ Մի վարկան ծիտրերն է սկսում է։ Ինչ արտահայտություն անում Արնոլդ Շվարցենեգերը։ Են ռոբոտին կրակելուց առաջ են սառած ռոբոտին։ Յանի սառածին էլ է կրակում, էլի վերջում։ Ասա ռոբոտին ով է կրակում, որ ինքն է կրակում, սպասի։ Արնոլդն է կրակում, ով է կրակում։ Դու չես նայել։ Վերջ։ Ժամանակը վերջացավ։ Մենք տրաֆի տակ ենք, всё, ցավը տանեմ։ Ապրես։ Ապրես։ Շատ ապրես։ Գիտես նոր բարեկներից եմ, հա։ Շտրաֆի տակ։ Էդի սուտ էիր ասում։ Ինչը՞ Էդի չիլնում, շտրաֆ չկա։ Չէ, ժամանակը վերջացավ 10 վայրկյան պակասեց։ Ունենք 10 վայրկյան, շտրաֆ ինչ շտրաֆ ասենք։ 10 վայրկյան է։ 9 պատ կանգնենք բան տեղ շտրաֆ։ Ինչ հարց է։ 10 վայրկյան կորավ, հիմա 50 վայրկյան ունես մեր հարցի համար։ Ես առաջարկում Ում։ Աս հեռախոսը ես փորփրեմ, մինչև դու մտածես։ Կարող եմ եկեմ մարդ եմ, ասում ես արա, լնայ։ Դե ես էլ հա չեմ հիշում։ Գնաց։ Իսկ էս ալսուն, իսկական ալսուն, հա։ Հա, չէ, չեմ զանգում։ Ահա խնդիրներ ունեն։ Հա, ինչ է։ Զանգում են խնդրեմ ալու, մա իրան։ Բան, տենց իրանք տենց ընտանիք են էլի։ Մարդը հետո կզանգի ասի ինչ է իր ուզում արա։ Լուրջ ես ասում։ Դու համարը տուր մենք զանգենք դասմաներ անենք։ Զավենցում են։ Այս զավենը ուր, ռոբոտները ուր։ Հենց Էլ Զապարոժեց Գագիկ։ Գարիկ։ Զապարոժեց հիմա չէ։ Իսկ Իրինա Ռիբը։ Չէ, սխալ ցուցակա։ Առաջ դուր։ Ձուկա։ Չէ, չեմ հիշում։ Ձկանանն է Իրինա։ Հիշեցի, ինքը ձկան աչք, բան, մի քիչ ցնցոշքերով, ինչ է։
Վիրավորում ես կոնտակտը ողակի։ Չէ, որ հիշեմ։ Չէ, Իրինան չի իմանա։ Okay, անցանք Իրինային։ Ձկան աչքեր էլի։ Կարեն Համբուրգ Չագուճ։ Ես արդեն մտել ես գողական աշխարհը։ Չագուճնա։ Չագուճը։ Բայց կարող է իմանա, գիտես, ինքդ ես։ Ներողություն, իսկ Կարեն ԼՊՊ-ն։ Կարեն գողական աշխարհ ես մտել։ Դու ո՞նց է վերջանում ասա դուս կամ։ Էլի Չագուճն է, ես էլ լպոնա։ Մականուններ էլի։ Հասկացա։ Քարտաշով։ Քարտաշով կարող է իմանա։ Յուբո։ Հա, ինքը շատ իմաստուն է, էլի, ես երկրի չի։ Իմաստուն ինչ է։ Այն կոսմոսի Սարի վրա նստած մեծ մարդ է։ Հա, Քարտաշովը բանն է։ Ո՞վ է Քարտաշով։ Քարտաշովը էլի մեր մշակույթի մարդ է, նկարահանող է։ Կլիկներ է նկարում բան։ Իսկ կարող է միամիտ Քարտաշովը հաստատ կիմանա, բայց բանով զանգեմ, մի րոպե։ Ոյ, Քարտաշով ջան, դու ես փրկիչը։ Այս հարցի պատասխանը ով կարա իմանա։ Շատ մարդիկ։ Ամենահայտնի արտահայտությունն է այս այդ ֆիլմում։ I'll be back։ Չէ։ Էլի։ Ինչ։ Սայան ջան։ Հա, ախպերես։ Մերնեմ ջանի, դու շատ բան գիտես, էլի։ Դու շատ իմաստուն ես։ Ախպերես։ Մի հատ լսի, ես հիմա բան ժամանակս քիչ հաղորդման եմ։ Ինչ արտահայտություն է անում Արնոլդ Շվարցենեգերի հերոսը սառած թե 1000 ռոբոտին կրակելուց առաջ։ Ժամանակը 40 վայրկյան։ Տերմինատորի։ Տերմինատոր կինոյի մեջ։ Տիտանիկն եմ վերջի երկու։ Ես վերջի Տիտանիկն եմ ես 3 տարի առաջ նայել։ Ես կինոյի բազա չունեմ, Գրիգորի Եսայան ջան։ Մի բան ասեք, քո ասածը ճիշտ կլինի։ Օթից ասա, ինչ է, կինոն ինչ է։ Տիտանիկից մի բան ասի։ Հալա, Տիտանիկից ասա կարող համն։ Հա, կա։ Կարող համընկնի Տիտանիկից մի բան ասի։ Ուրեմն, այդ բանը որ կրակում է Արնոլդը այն Տերմինատորի Շվարցենեգերը ռոբոտին կրակելուց առաջ ինչ ասում։ We'll be back. Hasta la vista, baby. Hasta la vista, հա, ճիշտ է։ Ապրես, բա որ ասում են դու Դե վերջում հաջողանալուց իրան եք ասա, hasta la vista, baby։ Hasta la vista, ախպերես։ Hasta la vista. Всё, մերեմ ջան, բա ճիշտ է, չէ՞, հիշեցի։ Չգիտեմ։ Всё։ Ճիշտ էր պատասխանը, ժամանակ չէ։ Ձգենք, hasta la vista, baby էր ասում, ինչը նշանակում է ցտեսություն փոքրիկս։ Նմանատիպ մի բան։ Մենք անցնում ենք երկրորդ փուլին։ Մեր նախագծի գործընկերն է Ատմարտին ընկերությունը իր բարձրորակ հումքից պատրաստված անչափ համեղ պաղպաղակներով։ Նրբան, վանիլով, խրթխրթան, վաֆլե, կոնով, յուտեղ, ելակի, օշարակով ու շոկոլադով պաղպաղակները արագ դառնում են շատերի սիրելին ու օգնում են դիմակայել ամառային այս շոքերին։ Ատմարտինը համին դիմակայելն անհնար է։ Գրիգորի ջան, մենք հասանք երկրորդ հարցին, տանջանքներով, բայց ամեն դեպքում հասանք։ Ուրեմն իսկ երկրորդ հարցը ընջում է այսպես։ Ուրեմն ովքեր են եղել Armenia TV-ի Հայաստանի ձայնը նախագծի առաջին եթերաշրջանի ժյուրիի անդամները։ Այսպես մի հատ։ Բոլորի։ Դեպի 4 հոգի կլնեին։ 45 հոգի, 4 հոգի։ 4 հոգի կլնեին, բայց Բայց դու պետքա չպատասխանես։ Բայց մոռացար կանոնները։ Հա, մոռացա։ Ես առաջարկում քարախոսը 10 ինձ։ Ես իստումա արդեն այստեղ օրինակի համար էլ հասել ես կային։ Ալսուն բան, տես մարդիկ պետք չեն, հայա պետք, էլի գտնենք կոնկրետ Հայաստանի։ Արամեն կիմանա, Արամեն զանգի։ Արամեին։ Ո՞ւմ է զանգես մի անգամից։ Բայց Արամեն հանգստանում է, երեք անգամ։ Ինչի՞ զանգ, հավար հանգստանում է զանգեն։ Ավրամ Ռուսոն հետ զանգեց։ Հաստատ չի իմանա։ Բայց վերցա, պրոստը դրանք ոնց է։ Ասեմ որ։ Да, дорогой. Григорий Чан, привет, ты мне набрал? Да, я сейчас на передаче, я потом тебе перезвоню, брат мой. На съемках, хорошо? Բարևի։ Все тебе привет передают из армянской студии. О, спасибо. Слушай, я могу быть на процедуре, тогда я тебе перезвоню, хорошо? Хорошо, Сава. Напиши. Хорошо. Да, давай, с Богом. Պրոցեդուրաների է գնում։ Դե մեծանում ենք, ես էլ եմ գնում մեկ-մեկ։ Ինչ պրոցեդուրաների է ինքը գնում օրինակի համար։ Այս բաներ են անում։ Այդ ի՞նչ է։ Ո՞վ անում։ Որ
Ջայել երևա ախպեր ջան, հիմա Սենց համ ջայել է երևա։ Աբրամը 6 տարեկան տղա է, ինչ ես ուզում։ Որ սենց էս է գախնիկը։ Չէ, բաներ են անում, էլ ես։ Ստոմատոլոգի ուզում ասեի։ Այն ինչ է դրա անունը։ Կոսմետոլոգները սենց բաներ են անում, էլ ես։ Արիզանգին կարամեին ասում էիր։ Արամեն հանգստանում է, բայց ոչինչ։ Ինչ է, հարցը ոնց է։ Արամեն հələ 50 չի, էլի, էդի հələ չեն անում։ Զանգենք Արամեն։ Էսի շատ լավ բան է։ Բայց որ չտաս հանգարց։ Կիրկորովի գլխարկա, էլի։ Հարցը ոնց էր։ Հա, առաջին։ Ալո։ 50 Привет, Սավետանը։ 50 վայրկյան ունեմ։ Ալո։ 50 վայրկյան ունեմ։ Լսում ես։ Բախբարս, ովքեր են եղել Հայաստանի ձայնը առաջին եթերաշրջանի ժյուրի անդամները։ Կարաս ասես, դուք իմանաս էլի։ Մի հատ էլ ասա, հələ բրատ։ Հայաստանի ձայնը կա, ամենաառաջի եթերաշրջանի ժյուրի անդամները։ Օ, ամենաառաջինը Սոնայինք չէին, Սոնան Թաթանն, Արտուր Տուջբոյաջյանը։ Հա։ Հա, չորսին քեզ լավ հանգիստ մերժ։ Չորսին պետք է ասի։ 4 հատ պետք է ասես, բայց 4 հատ 3 հատ ես ասել։ Չորրորդը չեմ հիշում, կարող է Սոֆին էր, չէ, Սոֆին մեր հետ էր։ Ով էր չորրորդը։ Բայց դու խի առաջի եթերաշրջանում չէիր, որ իմանայիր։ Վերջ։ Լավ, քեզ բարի ոնց է, հանգիստ ցավը տանեմ։ Լավ զագա։ Բարի հաջող։ Ջասրի։ Ինչ անուններ տվեց Արամեն, արի ֆիքսենք։ Արի ֆիքսենք։ Թաթա, Սոնա, Արտուր, Արտո Թունջբաջյան։ Արտո, ոյ։ Եվ Եվ չորրորդը, ասես ոնց որ Սոֆին։ Սոֆի Մխյան, այսինքն։ բայց կարա Սոֆին։ Դե կարա, բայց հիմա եղել է թե չէ, դա եղել է։ այս բարձր։ Այսինքն դու մտածում ես որ ասես ում տենց է։ Էսա բանի նման արնելու, Կարտաշովի նման։ Տիճանիկից մի բան ասելու է, համընկնելու է ախպեր ջան։ Ես որ նա ամենահետաքրքիրը որ ով է զանգում։ Զանգում են, հետ են զանգում։ Ես վերջացեցի պրոցեդուրան, ինչ անեմ։ Ասում ես պրոցեդուրա։ Ճիշտ էր պատասխանը։ Ճիշտ է։ Բրավո, ես ինչ եմ ուրախանում, Արամեն աշխարհի ամենաիլայի ձևով ճիշտ պատասխանը տվեց։ Ու մենք ախպերս դու սաղ ճիշտ ես ասել։ Սովին էլ հետ է։ Всё, մերսի քեզ։ Վայ, մենք ասում ենք երրորդ հարցին։ Մեր հաղորդման գործընկերն է սուրճի վերամշակմամբ զբաղվող առաջին հայկական ընկերությունը Royal Armenian, որն արդեն 24 տարի շարունակ սպառողին է ներկայանում տարբեր համերի ու բույրերի սուրճի եւ սրճային ըմպելիքների լայն տեսականիով։ Իսկ Royal Armenia-ի կողմից արտադրվող սառը թեյերը, Puccino, Cappuccino-ն եւ սրճային ըմպելիքները կօգնեն զովանալ անգամ ամառվա ամենատոթ օրերին։ Շնորհակալություն մեր գործընկերոջ։ Ասել ենք երրորդ հարցին, Գրիգորի ջան, իսկ երրորդ հարցը հնչում է այսպես, ուրեմն Որն է հայոց գրերի գյուտից հետո գրված առաջին հայերեն նախադասությունը։ Մի հատ հարմանը մեջ ես։ Ես առաջարկում կերախոսը 10-ից, մենք փորձենք հասկանալ ով է հայոց լեզվից շատ ուժեղ։ 50 վայրկյանը մնացել է դեռևս։ Գլատկի։ Շատ լավ։ Ինչ էի բացում։ Սա։ Այերից գնանք էլի։ Այերից հերացի։ Ժաննա Կոսմոս։ Էլի Կոսմոս։ Չկատարում։ Այսի, գիտես ինչ է, այսի Ժաննան այնքան հետաքրքիր էր, որ Կոսմոս էր։ Այսի կապ չունի вообще բանի։ Բայց բանվում Կոսմոս է էլի։ Էլի պասպորտով Կոսմոս է։ Այսի իրա տեսակով վիճակով։ Արարքներով, տեսակով հասկացանք։ Որ ասում են Կոսմոս էլի։ Վերջ։ Բանարա։ Ում ենք զանգում։ Խփի եր, որ հայել։ Խփեմ։ Եր։ Եր, ասի Երևան, էլի, Երևան։ Ահա։ Տենց հեշտ կլն էլի։ Բերում է Ադլեր։ Սաղ Ադլերա բերում։ Չէ, բայց դե պետք է ուրիշ էլ էլի։ Ադլերցի կել։ Հայք դիզայներ։ Բարո հայք դիզայներ։ Ալեքսանդր Գելցեր։ Երերով ինչ կա բերել է, ոնց անենք։ Ալինա Կրասնոդար կանց երտ։ Կանց երտ։ Ալինա Պարիկմախ հեր։ Մի քիչ առաջ դր էլի։ Որ երով Չունես։ Երով սկսվի։
Երով։ կարը են խոսքը։ Սկալա խնդրում նայեք ինչքան երովը չի սկսվում։ Ես։ Ահա։ Էկան։ Арам, труба и все։ Արամը կարող է իմանալ։ Բայց ես ինչ կոնտակտ ամոս է труба и все։ Էսի մեր այսինքն համ տրուբա է նվագում, համ էլ ամեն ինչ։ Մեր Արամն է, մոլցին։ Զանգենք։ Զանգենք։ Զանգում ենք։ Ինքը իմ համարը չգիտի, երևի, բայց Մենք եւի չգիտել դու ոնց ես գրանցել։ Դե կար արագի։ Արայի խիչ զանգ, բայց տրուբան հետ։ Զանգի ուրիշին։ Եթե ուզում ես մարդ կավ գիտի։ Արամին ենք զանգում, հայկական համարով։ Ինչ է։ Օրինակ, բայց ըստ քեզ ինչ կլինի։ Դժվար ասի, ինքը հիմա Ինչ գրած կլինի առաջինը։ Էս ինչ դժվար էր այ ախպեր, արարագը։ Հա, ինչ գրած, ինչ թվում է, տենց էլ գրած կլինի, այբուբեն։ Ես ասեմ դու գիտես այդ նախադասությունը, հիմա չես մտա։ Նախադասություն։ Այո։ Գնաց ժամանակը։ Արամ ջան, ժամանակը գնաց, Եսայանն է։ Հələ մի հատ բան քեզ հարց տամ, ախպերս։ Որն է հայոց գրերի գյուտից հետո գրված առաջին հայերեն նախադասությունը։ Դուք իմանաք։ Մի հատ էլ։ Առաջին հայերեն նախադասությունը Մեսրոպ Մաշտոցը ինչ է գրել, ամեն առաջին նախադասությունը։ Այբուբենը գրելուց հետո։ Ճիշտ չեմ ասում։ Այբուբենը գրել։ Հələ սաղով հավաքվեք, դա մենակ չէ, չէ։ Այբուբենը բառը չէ նախադասություն։ Նախադասություն է գրել։ Այբուբենը գրելուց հետո։ Բայց գրել էր այբուբենը արդեն։ Որն է։ Դու ասեցի։ Իրոպե։ Բայց Գրիգորի ջան։ Չիլնու։ Լավ, ամենից։ Ես մտածեմ, ասպասի։ Խնդիր լուծեր էլի արատից չէ։ Չիլնու։ Միոպե, չիլնու։ Լավ պատասխանել։ 10 վայրկյան խլեց քեզանից։ 40 վայրկյան մնաց։ 40 վայրկյան մնաց։ Չունես օրինակի համար ասենք հայոց լեզվի դասատու կամ ինչ-որ տենց հայոց լեզվից ուժեղ մասնագետ։ Հայոց լեզվի դասատու։ Օրինակ Ավետ Բարսեղյան։ Զանգեք Ավետին։ Նորին մեծություն։ Շատ Ավետ ջան։ Կարծում էիր, բայց ուր։ Չէ, հիշեցի։ Ավետ Բարսեղյանը կարա իմանա, որովհետև կան որոշակի աղբյուրներ, ովքեր ասում են, որ մինչև Մաշտոցը Ավետն է գրել առաջին նախադասությունը։ Ահա։ Չէ, Ավետը դժվար իմանա, բայց գրելա ու լավ թանկ ծախելա։ Լավ տանք ով կարա իմանա Երևան։ Իրար հետ եք նայում, չէ՞։ Իրար հետ ենք նայում։ Ինչ կա դեր։ Ինչա կոլյա կրո։ Գյունդ։ Մեր բարբարով գյուղի որպես մեծացել եմ նշանակում է բան։ Բրևնո։ Ոնց ալում է դի։ Գերան։ Խիեմ ես իրան գյունդ գրել, որովհետև ինքը գերանդ է անում։ Անունը Միշա։ Հա։ Բայց կանոնը կապ չունի։ Իսկ որ գյուղի բարբարով է դա։ Ախալցխա։ Գյունդ։ Մեծ զինուբան գյունդ։ Շատ լավ։ Լավ։ Բեր զանգենք Ում։ Վարվարային։ Բարբարանովա։ Վարվարան իմ Հայ է։ Վարվարան հիմա Վրաստանում է։ Հա, ինքը դասատու է, հիշեցի։ Ինձ բարեկամ է հին։ Ունես համարը։ Հա։ Վարվարա ջան ինձ հայոց լեզվի գրականության, բայց շուտ։ Հա դա կապ չունի։ Ախր սա մի հատ նենց նախադասություն է, որ դու լիքը լսել ես, բայց գուցե չես մտածել, որ դա առաջին նախադասությունն է։ Ծանրացել է այս աշխարհը։ Քեզ խնդրում եմ մի գնա։ Մոտարապես, բայց ես չեմ պատասխանում, իրանք պետք է պատասխանեն։ Անիմաստ ժամանակ ենք ձգում։ Քիչ մոտ պահենք, ցանկում ենք Վարվարային։ Այո։ 40 վայրկյան ունի Վարվարան։ Վարվարա ջան, 40 վայրկյան ունեմ, մի հատ հարց, որն է հայոց գրերի գյուտից հետո գրված առաջին հայերեն նախադասությունը։ Սա խաշբար եմ լուծում։ Так, ճանաչել իմաստություն եւ խրատ իմանալ զբանը սանջարո։ Ջան, Աստված օրհնի, всё, մենք կրեցինք։ Մենք երկ նվիրի Վարվարային, մեծ Վարվարա։ Շնորհակալ եմ Վարվարա ջան։
ինքը կարող է տենց չընդունել, ինքը շատ աստվածասեր, աստվածապաշտ կինը, շատ տենց իմ երկերը կարող է Երկեր չընդունում։ Այսինքն քո երկերը ի՞նչն է, կրոնի դեմ երկեր ունես, ինչ ունես։ Իմ երկերը սաղ տենց ունենը չի որ Ինչա, չկա հավատք աշխարհում, ինչ երկեր երկում թակում։ Իմն էլ ասեր էլի, ոնց եմ քեզ Դե բա ինչ վատ բան ես։ Երեխեքը սիմբալ է քեզ։ Լավ, հիմա ուրիշ դու ինձ բան ասա։ Ջավախեցին քեվ կենե։ Դու պատասխան ասա ինչ ասեց Վարվարան։ Ոյորա մոռացա։ Բայց հաստատ ճիշտ ասեց։ Բայց ինչ մոտավորապես։ Ճանաչեք զիմաստություն եւ զխրատս եւ իմանալ զբանս հանճարոյ։ Սա հանճարոյ պատասխան էր։ Ես շնորհավորում եմ քեզ։ Երրորդն է սա։ Մենք միանգամից 40 վայրկյանով գլորվում ենք դեպի 4-րդ հարցը։ Ալո։ Ախպերս սկսել է ֆուտբոլը։ Всё, դե հեսա հասնում արդեն ձեր բակում եմ։ 12-րդ հարկներ ձերը։ Ճիշտ է հիշում։ Լսի, ինձ պաղ-պաղակ եմ ուզում վերցնեմ։ Կարողա դու ուզես։ Մի հատ է քեզ։ Իսկ այդտեղ երկու հատ տվեկել։ Իսկ այդտեղ կարողա ուրիշ ուզողել լինի, հա։ Կարենչիկն էլ ա ուզում։ Էլ Արատիկոն էլ ա ուզում։ Արմենը երկու հատ ա ուզում, արա չտես խիա երկու հատ ուզում։ Էլով կատ է։ Աշոտը խիա ուզում, արա նորա Եգիպտոսից եկե ինչ մարոշնի։ Լավ, 4 հատ։ 4 հատ է աշոտին բան, էլով։ Բարթանն էլ է իր ընկերների հետ։ 8 հատ ընկերոջ հետ։ Էլով կատ է։ Ոնց թե Սլավիկ ձանել է եկե Գերդաստանի հետ։ Ուզում են սաղ։ Լավ հլը, լավ։ Ախպերս, բայց սենց չեղավ։ Արի գիտես ինչ անենք։ Բերում եմ։ Ախպերս, ես ենքան շատ եմ բերում, որ բոլորիտ եկը հերիքի, սպանիք։ Բերում եմ, ամպերի։ Բերում եմ, վերջ։ Սպանին արա։ Բերիք չէ։ Մենք հասանք 4-րդ հարցին, դու կարծես թե չես նկատում ճամփին ոչ մի խոչընդոտներ, այդտենց գնում ես առաջ եւ հնչում է 4-րդ հարցը այսպես, ուրեմն Apple ընկերության որ երրորդ սերնդի iPhone սմարթֆոնի վրա է առաջին անգամ կիրառվել մատնահետք ֆունկցիան։ Այսինքն առաջինը որ iPhone-ն է։ Ես գիտեմ պատասխանը։ Էտում է պետք։ Իմը Որն է դե ասա։ 5-ը։ Ուզում ես նայենք իրար հետ։ Այ այդ նայենք։ Ես մտածեմ դու նայ ես Դու այո, դու մտածում ես։ Առաջարկի կարող է ես հիշեմ, բայց դենից ես մտածում եմ։ Դա կարա խոսքի իմանա։ Օրինակ համար Edgao-ն։ Չէ Պորտուգալացի է Edgao։ Edgao-ն ես սխալ եմ գրել։ Edgar պետք է լինի։ Հասկացա։ Իսկ Ebro-ն։ Զբրույա է, Ebro չի։ Զբրույա։ Հասկացա։ Արի փորձենք գտնենք ճիշտ անուն, որ ճիշտ է գրած։ Խաղ եմ առաջարկում քեզ։ Ահա։ Ինչ է գրած։ Դու մտածի, ես կփնտրեմ։ Խանութ, ոչ։ Ինքը կիմանա։ Զանգ ենք, որտեղ ունի այդ խանութը։ Հայաստանում է թե։ iPhone, չէ։ Հա, մեկին զանգել է։ Մտնում եմ պոչտայի կնգա բան։ Չկա դա։ Ես նաուշնիկ, հեսա նաուշնիկ եմ առել այն օրը 5 հատ։ Համարը գրել ես աշխատողի։ Գրել նաուշնիկ։ Պատկասմակ աշխատողների դեմքը, որ բան առում։ Գնեք ինձ մի հատ մածուն տվեք, հա, մեկ է ձեր հեռախոսի համարը պետք է գրանցել մածուն գրեմ ձեր անունի դեմ։ Նաուշնիկ։ Դուք սիմ ես նվերներ տալ։ Всё, ռուսել չի, ինքը չգիտեմ, Դագստանը, ինչ այդպես մի հատ, բայց ռուսերեն է խոսում։ Տենակ ինչ ասում։ Անունն էլ չգիտեմ, նայ գրած է Նաուշնիկ Մոսկվա։ 40 վայրկյան ես ունենալու, որպեսզի հիշեցնես դու նախ, որ առել ես իրանից։ Алло. Дорогой мой, быстренько ответь мне, пожалуйста, ты, наверное, знаешь. Это самый первый iPhone, отпечаток, когда появился пальца, чтобы с отпечатком открыть? Какой номер айфона был? Кто вообще
звонит. Это Григорий, я у тебя наушники брал. Ты занимаешься, ты должен знать. У меня 40 секунд. Ну, скорее всего, это 6 или 7. Один из, 6, 7. Спасибо, дорогой. Մոտ մարդ չի, չէ՞նք Չէ, քեզ։ շատ էր։ Ուրեմն սխալ պատասխանեց համբալը։ Սխալ ասում, բայց ես համաձայն Առաջ անգամ մենք վիրավորում ենք զանգած մարդու, որովհետև առաջ անգամ են անցարդ մարդու։ Բայց ես գիտեմ, որ սխալ ասում։ Հա, սխալ է պատասխանը։ 10 վայրկյան կորավ։ Մնաց 30։ Բայ, այդ ծավտամ երբա մարդ ռսի խերը տեսե որ ախպեր։ Տեսար։ Բա, հայրի զանգում էր նորմալ։ Ում զանգեմ, մի րոպե։ Наушник, да. Это զանգում։ Это զանգում։ Ասա ուշար, վերցրավ ես պրոստը։ Да. 5F. Всё, спасибо. А ես դեմից ասում էի 5-ն։ Բայց ինքը ասես 5S։ 5-ս, հա։ Yani S, դեմն էլի դարձն։ 5S։ 5S։ Это ճիշտ է։ 5 համաձայն եմ։ Արի սենց անենք։ Արի ճիշտ հաշվեն, բայց 10 վայրկյան տանենք։ Որտեվ ըստ խաղի կանոնների երկրորդ անգամ նույն մարդու հետ չես կարող դու զրուցել։ Հա, բայց ինքը հետ զանգես։ Հա, լավ, տա։ Եթե վերցրած չներ հետ զանգեր կհաշվեին։ 30 մնաց ու մի հատ։ 30 վայրկյան ու մի հատ հարց։ Համաձայն ես։ Անցնում ենք առաջ վերջին հարցին ու սա համարում ենք ճիշտ ծանոթով բանով, էլի ռուսը ոնց որ բան արեց էլի։ Մենք հասանք վերջին հարցին։ Ես մի քիչ սխալ էի արտահայտվել։ Ուրեմն ոչ թե 10 վայրկյանը sense tenants կորել էր, որտեղ սխալ էր պատասխանել 10 ժամանակ։ Մի հատ է 10 վայրկյան, որ հաշվենք ճիշտ, այսինքն 20 վայրկյան մնաց, քեզ վերջին հարցը համար շատ բարի դրացիական հարաբերություն։ Իսկ վերջին հարցը շատ հեշտ է։ Ինչու՞մ է այսպես, ուրեմն քանի կիլոմետր եւ քանի մետր է կազմում մարաթոնյան վազքի տարածությունը։ Մարաթոնյան վազքը գիտես, օլիմպիական խաղերի մարաթոնյան վազք, չգիտես։ Հա, մարաֆոն։ Մարաֆոն։ Այո։ Մարաթոնյան վազք։ Մարաթոնյան վազքը քանի կիլոմետր, քանի մետր է վազում։ Հա, էդի պետք է զանգենք Գիլոյանին։ Հա։ Զանգենք։ Գիլոյանը չիմանա ով։ Գիլոյանը չիմանա, արդեն պետք է քենիացի վազորդի զանգես մի հատ ուղակի։ Զանգում ենք Կարեն Գիլոյանին, 20 վայրկյան ունես։ Տենամ Գիլոյանի համար ոնց եմ գրել։ Գիլոյանը քեզ նաև հայերեն ասած զեմլյակ է, ճիշտ է։ Հա։ Դասար ոնց եմ միակ։ 20 վայրկյան ունի Կարեն Գիլոյանը։ Աշխարհի ամենաուժեղ երկրի բարևներս։ Մերրեմ ջալիտ։ Մի հատ հարց տամ, հետո նորմալ կզանգեմ խոսանք։ Մարաֆոնը քանի կիլոմետր, քանի մետր է այդ որ վազում է մարաֆոն։ 42 կիլոմետր 190 մետր։ Վայ քո ցավը տանեմ ես։ Всё, պաչում եմ, կզանգեմ մի քիչ հետո։ Տեսար։ Տեսա ոնց սխալ պատասխանեց։ Չէ։ Նայ 195-ը, ինքը ասեց 190, բայց քանի որ Կարեն Գիլոյանն է, ինքը ավելի ճիշտ գիտի։ Դրանք մնացածը նրանք շատ են վազում, 5 մետր շատ են վազում։ 5 մետր ավելի շատ։ Բայց զգացի որ արդեն մեկնաբանում էր, վերցեց հերախոսը, ոնց է աշխարհի ամենալավ երգիչը, երգի, ապրես Գրիգորի։ Ճիշտ էր պատասխանը, շնորհավորում եմ քեզ։ Դու էլ եղել է, sense որ բոլորը կրեն։ Չէ, ես առաջինը։ Լիքը։ Չէ, այս դեպ բայց չէր եղել որ վերջինը լիներ մարաթոնյան վազքի հետ կապված ու Կարեն Գիլոյանով ճիշտ պատասխանային։ Դրա համար ես շնորհավորում եմ քեզ, Գրիգորի Եսյանը դառնում է մեր խաղի հաղթողը, իսկ մենք կհանդիպենք մի քանի վայրկյանից, որպեսզի հասկանանք թե ոնց եմ պատժվում ես։ Ժամանակն է պատժվելու, պատիժը այս անգամ բաժին ասավ ինձ, ինչա տեղի ունենալու հիմա ես այս սափրվելու փրփուրը կսեմ դեմքից, իսկ դու իմ գլուխը կմցնես այս հնդկացավարի մեջ։ Առաջացքից շատ բարի բան է թվում, բայց իրականում բացարձակ ոչ մի բանն էլ բարի չի ու ընդհանրապես չդզեց որ Գիլոյանը գիտեր։ Բայց ոնց չեր դզի, եթե չիմանար։ Ես պատրաստ եմ։ Ես էլ եմ պատրաստ։ Ահա։ Բայց կոնե հաշվի 1 2 3 նոր էլի։ Ակուրատնի 1
Երկու, երկուսու կես։ Ահա։ Մի րոպե։ Ահա, Շատ։ գոհես։ Այս կողմից вообще Շատ լավ։ Կարամ ուտեմ, համը, բա, գրեչկա է, էլի։ բայց ոչ է փար։ Բարի հերոստատոններ, այսօրվա համար պատրաստել ենք այսքանը, կհանդիպենք հաջորդ անգամ եւ կտենակ ես ոնց եմ այս քո մուրը հանում, մի հատ խեղճ ուրիշ աստղից։ Բարի գիշեր։